Հայաստանի ապահով եւ անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Եվ այժմ կմիանանք Թբիլիսի, որտեղից ինձ զրուցակիցը միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանն է։ Ողջույն պարոն Թումասյան, շնորհակալություն մեզ հետ լինելու համար։ Պարոն Թումասյան, Վրաստանի նախագահի այս հայտարարությունը, նաև նրա այցերը եվրոպական երկրներ բավականին խիստ արձագանք են գտել վրացական կառավարության ներկայացուցիչների, նաև Թբիլիսի քաղաքապետի կողմից հակասահմանադրական որակվելով նախագահի գործողությունները եւ այլն։ Բայց այնուամենայնիվ անդրադառնանք բում բովանդակությանը։ Ինչ է ասում Զուրաբի Ֆիլին, ինչպես է վրացական ընտրությունը, այսպես ասենք, կործանելու Հայաստանի եվրոպական ապագան։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին իր այս հայտարարությունով կարելի է ասել շատ հստակ եւ ուղիղ ասեց, թե ինչ է դրված ուրեմն սեղանի վրա այս ընտրություններով եւ ընտրությունների հետևանքներով։ Սեղանի վրա դրված է Վրաստանի եւ Հայաստանի գոյությունը, այս երկու պետության անվտանգությունը եւ եվրոպական ապագան։ Եվ Վրաստանի նախագահը շատ լավ ընկալում է, որ առանց եվրոպական ուղու վրա գտնվող Վրաստան, եվրոպական ուղու գտնվող Հայաստանը անհնար է, սա ուղղակի փաստ է։ Հաշվի առնելով սա, Վրաստանի նախագահը առաջի հերթին Ֆրանսիայում, բայց նաեւ Եվրոպայի կարելի ասել մնացած պետություններում Սալոմե Զուրաբիշվիլին այցելեց Գերմանիա, այցելում է Լեհաստան, եւ տարբեր հանդիպումներ ունի ամենտեղ կարելի ասել, բայց առաջի հերթին այս Ֆրանսիայում ընդգծում է, որ եթե եվրոպացի հետաքրքրված են Հայաստանի ապագայով, ապա այդ հետաքրքրվածությունը Հայաստանի ապագայով պետք է սպասարկի նրան, որ Վրաստանի ապագայով հետաքրքրվածության արդեն եղած բարձր մակարդակը էլ ավելի աճի եւ կոնկրետ հարցա եւ օրը այստեղ դրված հոկտեմբերի 26 ընտրություններ, որը կփոխեն ոչ միայն Վրաստանի, այլ նաև Հայաստանի եւ կարելի ասել ամբողջ տարածաշրջանի ապագան, սա փաստ է։ Կամ այս տարածաշրջանում կլինի ժողովրդավարություն, կամ այս տարածաշրջանում ժողովրդավարություն էլ չի լինի եւ կլինի ռուս-թուրքական ավտորիտար ճամբար, որը իհարկե նաեւ Չինաստանի կողմից է աջակցվում եւ փաստա, որ սա ձեռք չի տալիս ոչ Բրյուսելին, ոչ էլ Վաշինգտոնին։ Պարոն Թումասյան, բայց այդ դեպքում մենք գործ ունենք ներքին քաղաքական գործընթացի հետ, ինչ վերաբերում է ընտրություններին համապետական, վրացական, ապա ինչպես կարելի է այդ process-ի վրա, իհարկե չեմ կարծում, որ թե ճիշտ է ձևակերպել ազդել, բայց այնուամենայնիվ, հա, ինչպես կարող է իրավիճակը բեկվել այդ դեպքում, եթե մենք ելնում ենք այն կանխավարկածից, որ դա Վրաստանի ներքին գործընթացն է, այդտեղ միջամտությունը արտաքին անթույլատրելի է։ Իհարկե արտաքին միջամտությունը ընտրություններում անթույլատրելի է, բայց այն փաստը, որ Հայաստանի ընդդիմությունը շատ ողջունելի քայլ արեց եւ սկսեց ստորագրահավաք, ուրեմն որտեղի ունենա հանրաքվե Եվրոպական միությունում անդամակցության մասին, նպաստում է այն մտնոլորտին, որը նաեւ տվեց Վրաստանի նախագահին հնարավորություն այդպիսի հայտարարություն անել։ Ես ուզում եմ, ինչպես Վրաստանի քաղաքացի եւ հայ համայնքային գործիչ, ողջունեմ Հայաստանի ուրեմն ընդդիմադիր արևմտամետ ուժերի, հայամետ եւ արևմտամետ, ճիշտ կլինի այսպես ասենք, ուժերի այս կարևոր քայլը, եւ իհարկե դա սպասարկում է նաեւ նրան, որ Վրաստանի հայ քաղաքացիները ընկալեն կարևորությունը այս ընտրություններում մասնակցելու, հաշվի առնելով այն, որ Հայաստանի համար էլ սա կենսական կարևորություն ունի, եւ Հայաստանի քաղաքացիները, եթե այսօր ստորագրություն են անում Հայաստանի Հանրապետության տարբեր մասերում, որը ապահովելու է Հայաստանի անվտանգությունը եւ եվրոպական ապագան, ապա Վրաստանի հայ քաղաքացիները այդ ստորագրությունը պետք է անեն հոկտեմբերի 26-ին եւ միևնույն ժամանակ աջակցեն Վրաստանի եւ Հայաստանի միասնական, ուզում եմ ընդգծեմ սա, եվրոպական ապագայի, որը իհարկե Վրաստանի հայության համար կարևորագույն
այլ կլինի, որովհետև մեր համար Վրաստանի, ինչպես նաև Հայաստանի ապագան շատ կարևոր է։ Հաշվի առնելով դա, մենք ակնկալում ենք, որ Վրաստանի ամբողջ հանրությունը, այդ թվում Վրաստանի հայությունը, կկատարի այն որոշումը, որը կլինի Վրաստանի նախագահի վրացական քարտիա փաստաթուղթը ստորագրած ընդդիմադիր քաղաքական ուժերի ուրեմն աջակցությունը եւ որևէ դեպքում ձայն չտալը ռուսական երազանքին, որը այսօր ըստ Վրաստանի նախագահի, ըստ ընդդիմության, ըստ մեր միջազգային գործընկերների, իսկ Միացյալ Նահանգների եւ Եվրոպական Միությունը հստակ ասում են, որ Վրաստանի այսօրվա իշխանությունները վարում են Ռուսաստանի արտաքին հետախուզության քաղաքականությունը։ Իհարկե, Բրյուսելը եւ Վաշինգտոնը չեն կարող միջամտել ներքին գործերի մեջ, բայց այնտեղից հաշվի առնելով իրենց աշխարհակահաղակական կշիռը, լրիվ ուրիշ մակարդակի քայլեր են արվում, դա պատժամիջոցներ է Վրաստանի այսօրվա ռուսական իշխանությունների դեմ, որոնք իհարկե ամրապնդում են ընդդիմության եւ նախագահի դիրքերը։ Այսինքն, պարոն Թումասյան, նաև ըստ Վրաստանի նախագահի հետևում է, որ Վրաստանի հնարավոր Եվրաճանապարհից շարունակական շեղումը Հայաստանի համար լրջագույն խնդիր է լինելու եւ Հայաստանը ևս չի կարողանալու այդ ճանապարհով անցնել։ Իհարկե, որովհետև չի կարող, ուրեմն երեք կողմից շրջապակված է Հայաստանը ավտորիտար պետություններով եւ Վրաստանը դեֆակտո ավտորիտար պետություն է արդեն, որը փաստացի այս պահին չի գնում դեպի Եվրոմիություն, չի կատարել 9 կետը, որը պետք է սպասարկեր նրան, որ արդեն նոյեմբերին պետք է բացվեր բանակցությունները Եվրոպական Միությունում անդամակցության մասին, սրա մասին 3 Եվրոպական Միությունը հայտարարեց, որ այս 9 կետը չի կատարվի եւ իհարկե, եթե Հայաստանը լինի կղզի առանց ծով, նկատի ունեմ Հայաստանը չունի ելք դեպի ծով, իսկ 4 կողմից շրջապակված լինի ավտորիտար պետություններով, ապա հնարավոր չի Հայաստանի եվրոպական ինտեգրացումը, հաշվի առնելով սա, հենց սա է Մոսկվայից եկած հրամանը ռուս օլիգարխ Բիդզինա Իվանիշվիլին, որը այս ուրեմն Վրաստանի շրջադարձը դեպի Ռուսաստան եւ դեպի ավտորիտար մնացած պետություններ կատարեց ապրիլին եւ ապրիլի 5-ի կարեւորագույն հանդիպումից հետո։ Եթե մենք նայենք ապրիլի 5-ի հանդիպման բովանդակության մեջ, որը տեղի ունեցավ Բրյուսելում Հայաստանի վարչապետի, Եվրոպական Միության նախագահի եւ Միացյալ Նահանգների պետդեպի ղեկավարի, ուրեմն երակողմ ձևաչափով, ապա կտեսնենք, որ Եվրոպական Միությունը եւ Միացյալ Նահանգները, ինչպես աշխարհի ամենահզոր գերտերությունները եւ տնտեսությունները, պատասխանատվություն են վկայել Հայաստանին օգնել դիվերսիֆիկացնել իր տնտեսությունը, առաջերտի նրա համար, որ ազատվի ռուսական գաղութային կայսրական համակարգից, որի վառ օրինակը ԵԱՏՄ-ն է եւ ցավոք որի գագաթնա ժողովը տեղի ունենում այս օրերին Երևանում։ Այս սպասարկումը պետք է տեղի ունենա Վրաստանի տարածքով, այդ փաստաթղթում դա հստակ գրված է։ Այդ է պատճառը, որ ռուս օլիգարխը ստացել է հրաման Մոսկվայից եւ հանել է իր դիմակը եւ շեղել է Վրաստանը այդ ուղից, ինչը անհնար է դարձնում Բրյուսելի եւ Վաշինգտոնի համար Հայաստանի աջակցությունը, որ Հայաստանը ազատվի ուրեմն ռուսական այս կայսրական ազդեցությունից եւ փաստորեն Մոսկվան ռուս օլիգարխի շնորհիվ փորձում է Վրաստանում եւ Վրաստանի միջոցով միանգամից ցույցել համ Վրաստանի, համ էլ Հայաստանի անվտանգ ուրեմն անկախության, սուվերենության եւ եվրոպական ապագայի հարցը, ինչպես նաեւ իհարկե այս երկու պետությունների ժողովրդավարության հարցը։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցակիցս միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանն էր։